արհամարելով բոլոր տեսակի դժվարությունները, բայց համաձայն եք, կյանքը միշտ չէ որ կազմված է միայն դրական եւ պայծառ իրադարձություններից։ Երբեմն կյանքը մեզ նետում է հուսահատության գիրկը, ու հենց այդ պահերին է մեր թիմի աջակցությունը մեզ հնարավորություն է տալիս ամրանալ եւ նորից ոտքի կանգնել։ Ես Ավաքյան Հասմիկն եմ, ով 2008 թվականին ոտք դրեց Պավելիկ ընկերություն այլ ցանցային բիզնեսին։ Ասել որ ցանցային բիզնեսը դա այն տարերքն է, նշանակում է ոչինչ չասել։ Ես Պավելիկ գալուց անմիջապես, ծանոթանալով մեր հասանելի արժեքով ապրանքատեսականում, որակյալ արտադրանք, ինչպես կարելի աճել եւ զարգանալ, կարելի ասել դա սեր է առաջին հայացքից Պավելիկի հետ։ Ես անմիջապես սկսեցի ու կարող հրավիրել անընդհատ նոր խորհրդատուներ։ Իմ խորհրդատուները աճում եւ զարգանում են մեկ մյուսի ետևից, անընդհատ կազմակերպում էին արտագնյալ հանդիպումներ, վարպետության դասեր եւ զարգանում էին մեկս մյուսից ետևից, բացում էին նոր ստատուսներ։ Իմ գրանցած խորհրդատուները իմ կարոցի շատ արագ զարգացան եւ դարձան տնօրեններ։ Ու այդ ընթացքում ես բացում եմ մի ստատուսը մյուսի ետևից։ Տնօրեն, ավագ տնօրեն, արծաթյա տնօրեն, ոսկյա տնօրեն, ռուբինե տնօրեն։ Ինձ ծափահարում է իմ ամբողջ թիմը։ Ինձանը հպարտանում են իմ ծնողները։ Ես շատ կապված եմ իմ ծնողների հետ։ Ես շատ սիրում եմ, անսահման մեծ է իմ սերը իմ ծնողների հանդեպ։ Ինչպես էին ուրախանում իմ թիմի անդամները ու հպարտանում ինձանով անընդհատ նորանոր աճող եկամու, պատվոգրեր, ծաղիկներ, ուղևորություններ ինձ ծափահարում են ամբողջ Մոսկվայի մեծ դահլիճից։ Հպարտանում էին հայրս եւ մայրս։ Մեր ծնողները մեր թևերն են։ Ու ես զրկվեցի մի թևից։ Ինձ համար սարսափելի դժվար էր, սարսափելի ծանր էր ու շատ դաժան ցավով, քանի որ ձայն էի տալի հորը, հայրիկ, չունեի պատասխան, անյեզը դատարկություն էր, ոչ մի կերպ հնարավոր չէր թռչել մի թևով։ Վստահ եմ, ձեզանից կլինեն մարդիկ, որ կհամաձայնվեք, անհնարին է, գրեթե անհնարին մի թևով թռչել, եւ ես քայլեցի օղի վրայով։ Ինձ համար աշխատանքը Պավելիկի հետ, իմ սիրելի աշխատանքով, կարելի ասել նույնիսկ չէի կարողանում աշխատել։ Ինչ շատ օգնում եւ աջակցում է իմ ընտանիքը, իմ ամուսինը, իմ երեխաները, իմ թիմը անընդհատ ինձ աջակցում է, օգնում է նորից ոգի կանգնել, սկսել աշխատել, բայց ոչ մի կերպ հնարավոր չէ աշխատանքը կազմակերպել, ոգի կանգնել եւ շարունակել նորանոր հաջողություններ։ Մինչ այն պահը, երբ մեր ընկերության ամանորյա միջոցառման ժամանակ թանկարժեք տնօրենների կազմում չնկատեցի իմ անուն եւ ազգանունը։ Չեմ պահպանվել Ավաքյան Հասմիկ թանկարժեք տնօրենների ցանկում իմ անուն եւ ազգանունը։ Չեք պատկերացնի ինչպեսի ցավ եմ զգացել, ու հենց այդ պահին ինձ համար սառը ցնցուղ էր, խոստացա ինձ Հասմիկ, ժամանակն է վերագտնես քեզ եւ նորից ամեն ինչ սկսես։ Ու անմիջապես միջոցառումից անմիջապես հետո կառուցումս նորից սկսեցի անընդհատ կազմակերպել հանդիպումներ, վարպետության դասեր, արտագնյա հանդիպումներ, նոր խորհրդատուների գրանցումներ։ Եվ ինչպես տեսնում եք, արդեն վերականգնել եմ ստատուսը, անկարժեք տնօրենների ցանկում եմ նորից գտնվում։ Ու ասեմ ավելի, այ
Արդեսի թիմ ինչպեսին որ ես ունեմ Ամուր ուժը վստահելի կայուն ասեմ ավելի այս թիմ ուժը եւ ամուր թիմի հետ ավակյան հասնիկի եւ մինայսյան արդուրի ամուր թիմի հետ ապագայի համար իմ ադամանտեն թիմ վստահ եմ որ մենք Հաստենում, բոլորս միասին, շնորհակալ եմ ձեզ։